Կարնաշպոտ ամեն մի հարցնի մեկ պատասխան, որոշել ենք երկար ժամանակ չխոսել, և նույնիսկ միայն ուսումնասիրել և հետևել Հայաստանի քայլերին, բայց իրավիճակը թույլ չտվեց. Նախ խոսենք այս տեղին և հասարակ հարցից. Եթե մենք քննարկում ենք Մանվելին, ապա Մանվելին ստեղծել է Լևոն Տեր-Պետրոսյանը և Վազգեն Մանուկյանը, Վազգեն Սարգսյանը իր գլխից ձեռք չէր քաշել, Լևոն Տեր-Պետրոսյանի հրամանով է նա դարձել և գեներալ, և հերոս, և այս տականքը կատարել անմարդկային ավելի գարշելի արարքներ, քան Հիտլերի ժամանակ նացիստական Գերմանիան։ Բայց այստեղ հարցը որն է։ Լավ, սրան հանեցին։ Երկրապա միությունը, որը հանդիսանում է միակ տարիքը առած արդեն հայ անձնավորությունների կազմագերպություն զինվորական, որը կարող է հայրենիքը պաշտպանել, այսօր անորոշության մեջ է։ Այստեղ Մանվելի հարց չէ։ Մանվելին անմիջապես պետք է խիստ հարցաքննվեր իրեն տերերի և Վազգենի և Լևոնի արարքները իմանալու համար, որից հետո պետք է ընտանյոք հանդերձ գնդակահարվեր։ Սա է իրականությունը և սա է ազգի պահանջը, որ պետք է կատարվեր, քանի որ ամբողջ ընտանյոք բարեկամներով և իր զորքով հանդերձ մեղսակիցներ են նրա կատարածին, մարդասպանություններ, մարդու առևանգում, մարդու մեջից մարդու ոչնչացում և այլ։ Դրա համար այստեղ կարևորը երկրապահների միությունն է, որ սրան բռնելուց հետո այժմ խոսք չկա, թե այնտեղ ով կլինի նախագահը, ինչ կարգավիճակ կլինի, կամ սրան կփոխարինի այլ կառույց, որտեղ հայերը կարող են Ադրբեջանի և այլ հարձակումների դեպքում անմիջապես միավորվել և գնալ հայրենիքը պաշտպանելու։ Սա է հարցը։ Ինչի Նիկոլ Փաշինյանը այս հարցին չի անդրադառնում։ Արտակ Զենյալյան, չեն լուծարվելու դատարանները, սահմանադրությունը չի խախտվելու։ Այսինքն այն կառույցները, որը Եվրոպայի նման փորձում են ստեղծել իբր հարցակնվելու և կոռուպցիան և դավադրությունները, դա լինելու է մի խայտառակություն, որը նույնպես Եվրոպայում կատարվեց, իբր կատարվեց, նույնը փորձում են Հայաստանում անել։ Եվ մարդկանց մեծ մասի համար այս մարդու ասածը անհասկանալի է եղել, թե ինչ է ցանկանում դրանով ասել։ Սահմանադրությունը չի խախտվելու, այսինքն այն սահմանադրությունը, որը Սերժ Նարիմանովը կարել էր իր հակով, որը այժմ ակնում է Նիկոլը, շատ հոյակապ սահմանադրություն է։ Եվ եթե դատարանները չեն լուծարվելու, այսինքն կա վտանգ, որ Հայաստանում միայն տնտեսությունը Նիկոլի ձեռքում է, իսկ պատժիչ միջոցները դեռ գտնվում է Սերժ Նարիմանովի ձեռքի։ Պարզ և հասարակ այդ ամենի մասին։ Կատարվելու է նաև փողերի հեռացում։ Հայաստանի Հանրապետությունում մնացել է 2.7 միլիարդ ԱՄՆ դոլար գումարի, գործարանների, խանութներ և այլն դրանց տեսքով։ Իբր Նիկոլին հակաները մի մասը կտեղափոխեն արտասահման։ Վախի մթնոլորտում նույնպես, որ վախեցան Նիկոլը կարող է կատարի վենդետա, մի մասն էլ այդտեղ կտեղափոխի, մի մասը կհայտարարի, որ այլևս անելիք չկա, մի մասին էլ իբր բռնեցին և Հայաստանը կհայտնվի կրախի վիճակում։ Հայաստանում չի լինի ոչ մի լումը։ Սա է Լևոնյան այն նպատակը, որը իբր թավշյա հեղափոխությունը։
George Soros, այս մարդու մասին երկար բարակ մենք չենք խոսում այս տականքի, որը ֆինանսավորվում է անգլիական թակավորական գանձարանից, ոչ միայն Հայաստանում, աշխարհով մեկ խեղաթյուրելու մարդ Արարած։ Քանի որ աշխարհում բնակչությունը 7 միլիարդ է, անգլիացիք չեն կարող իրենք հայտարարել, որ Անգլիան է աշխարհի տերը և պետք է օրինակի համար ամեն քառակուսի մետրի վրա լինի 10 մարդ։ Դրա համար թագավորական երկրներում ստեղծվում են հատուկ լաբորատորիաներ, որտեղ սնունդը, ջուրը և այլն ամեն ինչ վերափոխում այնպես, որ մարդը վերափոխվի, մարդը լինի ստրուկ, ինչպես նաև կրոնն է քրիստոնեություն, մուսուլմանություն և այլն։ Բացի դա, նորից տեմպերը շատ բարձր են, աճի տեմպերը, եթե մենք վերցնենք 1945 թվականին մոտ 3.5 միլիարդ մարդ կար, այսօր կրկնապատկվել է, որը սարսափելի թիվ է։ Եթե գիտությունն ու տեխնիկան զարգանում է, ապա 3.5 միլիարդից 45 թվականից հետո պետք է այսօր լիներ 2 միլիարդից ոչ ավել, նույնիսկ լավագույն տարբերակը 800 միլիոնն է երկրագնդի համար, որպեսզի բնակչությունը այդքան լիներ։ Պատկերացրեք, 7-8 անգամ բնակչությունը ավել է։ Մի փոքր նաև այստեղ լրացում, մեկ անասունի թե վայրի, թե ընտանի կենթանու վրա, օրինակ խոշոր եղջյուրավորի վրա, ավելի քիչ ռեսուրս է ծախսում և ավելի քիչ են նրանք կեղտոտում բնությունը, քան մեկ մարդը։ Դրա համար անգլիացիք ստեղծել են նաև Ջորջ Սորոս, որը խեղաթյուրում է ինչպես նաև մեր հայրենիքը։ Եվ այս երիտասարդը, որը ընդհանրապես իրավունք չուներ լինելու կառավարությունում, հայտարարում է, որ մարիխուանայով նաև մենք պետ բյուջեն կլցնենք։ Եթե նրա խոսացածը լսեք, ապա կնոջ նման կուրաժիտ գալով համարյա ոչինչ էլ չի ասում։ Եվ Նիկոլը, եթե հեղափոխություն էր կատարել, սրա նմանները և ընդհանրապես իր ամբողջ անձնակազմը պետք է փոխարինվեր, մի մասը սասնածառերի խելացի անդամներով, մի մասը ազատ դեմոկրատներով, իսկ սրանք ընդհանրապես պետք է լինեին երրորդական դերում, կարող էին միայն հսկել, հսկողի դերում, իսկ կառավարելու դերում նմանները իրավունք չունեին։ Եվ իրեն պատասխան, մեկ հանքի միայն մեկ օրվա եկամուտը հավասար է մեկ ամսվա մարիխուանայի վաճարկին։ Եվ մարիխուանան նույնպես սրանց մտածածն է, որպիսի ազգը թմրի, խեղաթյուրվի ազգը։ Եվ անընդհատ մենք խոսել ենք համարյա բոլոր ֆիլմերում, եթե ուշադրություն եք դարձրել, Վազգեն Մանուկյանի և Հայաստանի հասարակական կազմակերպությունների մասին։ Մեր 111 անդամների ցեղափոխության ժամանակ 16 հոգի Հայաստանում էին, և այժմ 12 հոգի Հայաստանում ուսումնասիրում են 10-ից մինչև 30 տարեկան, 35 տարեկան նույնիսկ, մարդկանց երիտասարդների, նրանց մտածելակերպը։ Եվ ինչ ենք մենք պարզում, մեր անընդհատ այն սոս սիգնալը, որ Հայաստանում ավելի մեծ աղետներ է հասցնում հասարակական կազմակերպությունները, դա չէր ընդունվում։ Եվ մենք փաստի առաջ կանգնեցինք, երբ որ տեսանք Սորոսյան այս այլանդակությունը հայ երեխան ճամբարում հանգստանալուց, նա պետք է այլ նպատակներ ունենար, այլ գործերով զբաղվեր։ Ուժ և իշխանություն,
Ուժային կառույցները հսկվում է Հայաստանում սրանց կողմից, որոնց տակ կանքահայրը Լևոն Տեր-Պետրոսյանն է, Արցախում հսկվում է սրա կողմից։ Նշանակված է նաև այս անձնավորությունը։ Այս չորս անձնավորությունները ջհուդներ են ազգությամբ։ Լևոն Տեր-Պետրոսյան, ինչպես գիտեք, թուրք, ամեն անգամ չանցնենք դրան, որպեսզի արագ խոսենք մեր ասելիքի մասին։ Ազգի փչացում։ Լևոն Տեր-Պետրոսյանը կատարում էր ուժային և Հայաստանի թալանի հարցը, բայց մենք միշտ զգուշացրել ենք, Վազգեն Մանուկյանը կատարում է ազգի փչացման պրոցեսը և մարդկանց դարձնում անհասկանալի, դրա համար մեր մարդիկ, այս երկու մարդիկ, որոնք ժողովրդի մեջ խոսելով, դիտելով, թեկուզ կաֆեներում, ռեստորաններում, փողոցներում երիտասարդների ասած հայտարարությունները կամ իրար հետ խոսակցությունները, եկան կան համոզման, որ Հայաստանում երիտասարդությանը բացարձակապես փչացրել են և 30 տարիներում փչացել են մարդ անձնավորությանը։ Միգուցե չհամաձայնվեք դրա հետ, քանի որ դուք ինքներդ լավ գիտեք, որ բոլորը դոգմատիկ եք։ Եթե դուք ընդունել եք, որ սա սուրբ է, ապա եթե բերենք մենք փաստեր, որ սա սրիկայի մեկն է, միևնույն է դուք կատարելու եք ձեր ընտրությունը և ասեք, որ այդպես է։ Հայաստանում կա 743 հասարակական կազմակերպություններ։ Եթե ամեն մեկում մենք համարենք, որ աշխատում է 6 մարդ, որոնք Սորոսյան ծրագրերն են հիմնականում կատարվում, և Լևոնյան և Վազգենյան, Լևոնը նույնպես ֆինանսավորում է այդ հասարակական կազմակերպություններին, ոչ իր ֆինանսներից, այլ ճանապարներով կախտնի, և այսքան աշխատող 6 մարդ ենք ընդունում ամեն մի հասարակական կազմակերպությունում, և ամեն մեկը փչացնում է 100 մարդ, այսքանը փչացնում են 100 մարդ, դուրս է գալիս այսքան մարդ արդեն անուղեղ է, փչացած է, և նրանք իրենց ընտանիք գնալով կամ մյուսներին փչացացնելով դուրս է գալիս, որ ազգի միայն փոքրաթիվ քանակն է ոչ փչացած։ Այսինքն, փչացրել են ոչ միայն կողոպտել, ավերել մեր երկիրը, այլև հասարակական կազմակերպությունների խորհրդի նախագահի օգնությամբ և Հայաստանը քանդող Լևոն Տեր-Պետրոսյանի օգնությամբ փչացրել են մեր հասարակությանը, մեր հայ ժողովրդին։ Սա է ամենից կատաստրոֆիկ իրավիճակը։ Դրա համար նույնիսկ մենք այս օրերին տղաների ուղարկած զրույցները լսելով սարսափահար ենք լինում ոչ թե նրա համար, որ Ադրբեջանը կարող է հարձակվի կամ թեկուզ Թուրքիան միասին, այլ որ Հայաստանում փչացրել են մարդ Արարածին, փչացրել են երիտասարդությանը, նույնը նաև կրոնի միջոցով, աղանների միջոցով, մեր հասարակության մեջ, հայ ժողովրդի մեջ չկա այնպիսի անձնավորություն, երևի Հայաստանաբնակներից միայն մի 30 հոգի լինի, որոնք իրոք կրոնին դեմ են քրիստոնեությանը և ընդունում են հայ միհր Աստծուն։ Մնացածը բոլորը ինչ ճանապարհով ուզում ես բացատրի, որ սա հեղափոխություն չէ, սա այլ տիպի այլանդակություն է, նրանք չեն հասկանում և չեն էլ հասկանալու դա։ Նրանք ընդունում են, որ այդտեղ եղել է 70,000 մարդ, ուրեմն ազգը հեղափոխություն է կատարել և ոստիկանները Սերժ Նարիմանովը բոլորը հանձնվել են, նույնիսկ շեշտում են, որ Սերժ Նարիմանովը ասեց Նիկոլը ճիշտ է։ Սա է ավելի սարսափելի, փչացած մարդուն բերել ճիշտ ու քան
Ադրբեջանի հարձակումը։ Ընդհանրապես պետք է լինեն արմիություններ, և դրանք պետք է ուժեղ ու ուժ լինեն, որպեսի պաշտպանեն աշխատավորների և գործազուրկների շահերը, իսկ մնացած այդ հասարակական կազմակերպությունների փոխարեն պետք է Հայաստանում լինեին հայանպաստ այնպիսի ինստիտուտներ, որոնք բացատրեին աշխարը, բացատրեին տիեզերքը, բացատրեին աշխարի պատմությունը, պատրաստեին հայ մարդուն ոգեպես պատրաստ ամեն տիպի առհավիրքի և հասկանալու աշխարը, ոչ թե փչացնեին այսքան մարդ։ Նիկոլա ԱԱԾ-ով վախի մթնոլորտ առաջացրեց այս իր ելույթի ժամանակ 17-ին, ոչ թե Սերժի, Լևոնի կամ, ինչպես ինքն է ասում, ծորեն գողացող մկների, այլ ժողովրդի մեջ, որ սա հեղափոխություն է և վերջ, և ժողովրդը ընդունում է այդպես։ Գլխավոր շտաբում Նիկոլը իրավունք չուներ այս արագ տեղափոխությունը, որքան էլ սա սրիկալ լինի, ապա այս մարդը, Մոսոն, միշտ էլ նա ավելի պատրաստ է եղել և միշտ էլ ավելի նա գրագետ ձևով կարողացել է գլխավոր շտաբը կառավարի։ Այս փոփոխությունը շատ արագ Նիկոլը չպետք է կատարեր, նույնպես սրա նշանակումը։ Եվ զինված ուժերի պետի փոխարեն Մոսոն պետք է մնար գլխավոր շտաբի պետ, քանի որ դա է ճիշտը։ Այժմ վարչապետ, դիտարկենք այս հարց։ Եվ որ մի մարդ գտնվում է սրան ստիրապետության տակ և 7 տարի նրան կալանքի են վերցնում, 1 տարի հետո բաց թողնում, այստեղ կասկածները շատ մեծ են։ Այն էլ այսպիսի առնետները հնարավոր չէր բաց թողնեին, այսինքն պատրաստում էին իրենց հաջորդին։ Միևնույն ժամանակ, կրկնություն չլինի, 4-ը երեխաների տեր անձնավորությունը ինչին էր պետք, Անգլիա էր գնալու, թե Ամերիկա դեսպան աշխատեր անգլերենի և ռուսերենի արագ դասընթացների էր գնալ։ Այս ամենը, այս երկու հարցը, բավական է, որպեսի հասկանանք, ով է այս մարդը։ Լավ, համարենք ձեր ուզածով, այս մարդը ազնի բարի հայրենասեր մարդ, ինչպես ցանկանում են։ Կրկնվելու է այս թվականներին, կրկնվելու է, քանի որ երկրապա կամավորականների միություն չկա այլևս, ինչպես վերևում նշվեց, գումարները արտահոսեցին, գլխավոր շտաբը նույնպես Նիկոլը փոփոխեց, նորագույն զենքեր չի գնվում, Կալաշնիկովը դա նորագույն զենք չէ, արդյունաբերություն և գյուղատնտեսություն չկա, ինչպես գիտենք, գյուղացիների վիճակը սարսափելի է նույնպես, քանի որ մուկը ջրում է իր բոստանները, իսկ Նիկոլը ուշադրություն չի դարձնում, որ գյուղացիների արտերը չորանում, ոչնչանում է։ Մնում են 18-20 տարեկան երեխաներն ու Կալաշնիկովը, ինչպես 1915 թվականին հրացաններով կռվում էին անգլիական հրանոտների դեմ հայերը։ Սա է ամբողջը, որպեսի հասկանաք։ Դավաճանության կեսից Նիկոլը այստեղ նորից կրկնություն չլինի, ունի երկու ճանապարհ։ Եթե Նիկոլը այս դավաճանությունը շարունակեց, իրեն հայերն են ընտանյոք անդերց ոչնչացնելու, եթե չշարունակեց, իր տերերն են ոչնչացնելու։ Դրա համար Նիկոլը ունի միակ ճանապարհ, այդ բոլորին մեկ օրվա մեջ տուն է անում և ոչնչացվում։ Եթե Նիկոլը դա չկատարեց, Նիկոլը խայտառակ ձևով, Նիկոլը չի հասկանում, որ եթե նրանք այսօր
Այս սրիկաները, ահա սրանք, այսօր իրեն դրել են այդ պաշտոնին, որ Նիկոլ ջան, արա քո թիգունքին կանգնացենք. Նա չգիտի, որ ցանկացած պահի կարող են իրեն նրան ոչնչացնել, պաս տալով իրեն. Ցանկացած մարդ, որը գնում է խարդախության, եթե ինքը մարդ է և ունի մտածելակերպ, ապա պետք է հասկանա, որ կեղծիքում կարող են իրեն շերտ վատալ. Եվ ինքը այսօր դրան պատրաստ չէ, ինքը դեռ շարունակում է այս կեղծիքը և դավաճանությունը շարունակել. Դրա համար հասարակ հարց, դատավորներ և դատախազներ, բոլորը կոռուպցիոնալներ են, թալանչիներ են. 10 րոպեն բավական է, որ ցանկացածի ունեցվածքը կամ մի քանի գործ քննարկելուց հետո ժողովուրդ ասել, որ որքան գումար են տվել դրանց, և բոլորին փոխարիներ իր մարդկանցով. Այդ ժամանակ Նիկոլը արդեն կհամարվեր, որ կատարել է հեղափոխություն, և այդ հեղափոխությունը կունենա արժեք և անպարտելի կլինի. Բայց եթե Նիկոլը միայն կառավարական այդ աթոռին նստելով այն հիմնական ուժը, որը դեռ գտնվում է Սերժ Նարիմանովի ձեռքին, դա չի վերցրել 100 արդեն 5 օրից ավելի, ապա Նիկոլը ինքը ժերտվա է այդ ամենի. Ոչ թե այստեղ հարցը Նիկոլն է, Նիկոլը այստեղ ոչնչություն է, նա մի մասնիկ է սրա. Նիկոլը չլիներ, մեկ ուրիշին էին դնելու. Քանի որ այսօր Նիկոլն է, Նիկոլը պետք է հասկանա, որ իրեն շերտվա են տալու. Ես մի անգամ պատմեցի այդպիսի մի պատմություն մեր հայտ տղաներից մեկին արտասահմանում. Հրեան առաջարկել էր, արի քեզ տնեմ բանկի կառավարիչ, այսքան գումար կստանաս. Սա հասկացել էր, որ մի երկու մախինացիայից հետո բանկը կրախի է ենթարկվելու և ինքն է նստելու, գողացավ մի քանի միլիոն և փախավ. Նույն այստեղ Նիկոլը փախչելու տեղ չունի, քանի որ իր տերերը Լևոնենք իրեն կվերացնեն. Եթե մինչև վերջ տանի կամ հայ ազգը պետք է ոչնչանա, իսկ ոչնչանալու դեպքում իրեն էլ դեռ հայ ազգը միայն 10 միլիոնը չի աշխարհով մեկ. Կան նաև հայեր, որոնք հայի անունազգանուն չեն կրում, բայց հայեր են, շատ հայեր կան աշխարհում, ոչնչացնելու են Նիկոլին, իր ընտանյոք հանդերձ. Դրա համար Նիկոլը այս կեղտոտ խաղը պետք է հասկանա, որ ինքը ժերտվա է ցանկացած դեպքում, և պետք է ժերտվա տա այդ երեք իր տերերին, հակառակ դեպքում և Հայաստանը և Նիկոլը կործանված։ Հասկանալու համար, Հայաստանում մեր տղաները, ինչպես նշեցի, կատարված ուսումնասիրություններից հետո, եթե ուզում եք մաքուր մարդ գտնեք, ապա միայն այս տղան է իր եղբոր, իր մոր հետ միասին. Մնացածին մենք առայժմ մաքուր 100%-անոց մարդ չենք համարում, ինչպես ցանկանում եք մտածել. Այս երիտասարդին, ինչ որ ինքը կորրեկտության աստիճան ունենալով, թե վախի, թե որպես պատասխանատու անց, բայց խելացի մարդիկ լսելով այս երիտասարդի ասածը կհասկանան, որ Հայաստանում միայն այս տղան է խոսում իրականությունը, թեկուզ հասկանալու համար պետք է հասկանալ նրա ասածի տողատակերը, իսկ մնացածը բոլորը բարբաջում են։ Դրա համար այս հեղափոխություն կոչվածի հենց սկզբից մինչ օրս դիտեք այս տղայի բոլոր ֆիլմերը, հարցազրույցները, որոնք կան, և կհասկանաք, որ միայն նա է խոսում իրականության մասին և այն վտանգների մասին, որը կարող է անդառնալի լինել այս ժողովրդի համար։ Դրա համար ոչ միայն մեզ հավատացեք կամ մեկ հավատա, դուք փաստերը ստուգեք, և այսօր ձեր ճիշտ ճանապարհն է լսել այս երիտասարդին, իսկ մնացածը պրոֆեսորներ, գիտնականներ և
խոշոր մասնագետներ քաղաքական եւ այլն, դրանք բոլորը ստի Սորոսյան, Լևոնյան ստրուկներ են։ Բոլորին էլ լավ ուսումնասիրել են մեր տղաները եւ ավել պակաս ասել չլինի կամ երկար չլինելու համար այս ֆիլմը, դրա համար հասկանալու համար պետք է դիտել այս երիտասարդի բոլոր մեկնաբանությունները ցանկացած հարցով։ Իսկ ցավալին նաեւ, ամենացավալին այստեղ այս երևույթն է. Եթե այս տղանել է խոսելու և խոսում է, թեկուզ տողատակերի տակում ճշմարտությունը, թեկուզ Նիկոլն էլ կատարի հայանպաստ քայլ բոլորին վերացնի, սարսափելին այստեղ մնում է սա. Փչացած մարդիկ, ուղեղներ աղբով լցրած, որի հեղինակն է սա և Սորոսը, և այն, որ դժվար է նման մարդկանց հետ բերել, դարձնել մարդ, քանի որ նրանք դարձել են դոգմատիկ, մի մասը ուսանողներ, որոնք ուսուցանել են այն կեղծ գրքերով և այն հիմարություններով, որոնց իրենց ներկայացրել են, մի մասը ծառայելով և լսելով այս ամենի դասախոսությունները, դարձել են բթամիտ։ Սա ամենից սարսափելի կոմն է, դրա համար, եթե Նիկոլն էլ հայանպաստ քայլ կատարի, կամ փորձեք լսել, միևնույն է այս տղային մեծ մասը չեն էլ հասկանալու ինչ ասեց։ Սա է սարսափելին, դրա համար մենք պարտավոր ենք մեր հայ երեխաներին, հայ երիտասարդներին, հայ կոչվածին բերել ճիշտ ուղու վրա։ Ճիշտ ուղու վրա բերելու համար նախ պետք է այդ ամբողջ աղբը հանվի նրանց գլխից։ Աղբը հանելուց հետո միայն կարող է մարդը փրկվել։ Մենք ինչպես ենք կատարել։ Ձեզ թվում է մենք հազարավոր գրքեր ենք կարդացել քրիստոնեության ու ընդունել, որ դա սխալ է։ Ոչ, փաստերի հիման վրա, այն փաստերը, որ այդ գիրքը իբր փաստ է ներկայացնում, և դրա հիման վրա գտել ենք հակառակ տարբերակը ցանկացած երևույթի ուսումնասիրության համար պետք է գտնել միակ տարբերակը, և դոգմատիզմից հայազգը պարտավոր է արագ ձևով ազատվի, այսքանը։